նախաձեռնության ընթացքում ցուցում չեք տվել։ Քննիչի մոտ չեք գնացել նախաքննական։ Քննիչի մոտ ես եղել եմ այն ժամանակ, երբ որ հրավիրվել է քննչական կոմիտե ընտրական փուլում իմ ավականու ցուցակի 5-րդ համար Գառնիկ Ղազարյանը եւ այնտեղ ես ուզում եմ ցուցմունք արգելի մեղադրողներ նաեւ դուք ներկայացնեք, թե ինչ ցուցմունք եմ ես տվել, որ ես տեղյակ չեմ։ Շատ լավ, հացեր հարցակնության նաև տեսականությունը, հարցակնության արձանագրությունը, որը նվարով թե երկրորդ հատորում, պատվաժողովական 27-ից 35 երկրում դուք կտակ պատվաժողովական, հա, ես հավատում եմ, ինչ Ուրակությունը, Ես արտանան ամենջեցում արձանագրում եմ, որ արդյունքներում ցուցում որպես այդպիսին արձանագրությունը առկա է։ Գուցե ժամանակ անցել իմ մոտ ինչ-որ Պատվական կատարանական չի պատկերացնում ինչի մասին խոսել։ Պատկերացում ունի ինչի մասին խոսել, ոչ որ արձանագրել որպետան չի պատկերացնում ինչի մասին խոսքը։ Ընտրեմ հարցերը ինչ ասել հարցերը։ Քննիչի մոտ առհասարակ ինչի համար է Գառնիկ Ղազարյանին, երբ որ հրավիրել են քննչական կոմիտե, ես գնացել եմ Գառնիկ Ղազարյանին տեսակցության։ Եղել եմ քննչական կոմիտեի շենքում, չեմ հիշում որ կաբինետում, ում աշխատասենյակում կոնկրետ։ Եվ անկեղծ ասած պատվարժան դատարան, եթե հարկ կհամարեք, նաև ես ինքս կուզեմ ծանոթանալ այն նրա հետ, ինչի հետ որ դուք հիմա փորձում եք ծանոթացնել։ Շատ լավ, վերջում ձեզ ամեն դեպքում կծանոթացնեմ։ Քննիչի մոտ ամեն դեպքում ցուցմունք եք տվել 2020 թվականի նոյեմբերի 1-ին տեղի ունեցող դեպքերի կապակցությամբ։ 2021 թվականի նոյեմբերի 1-ին ժամը 16:00-ի սահմաններում Ոսկեհար գյուղում կներկայացնեք ինչ հանգամանքներ է տեղի ունեցել, ինչ դեպքեր են տեղի ունեցել։ Նոյեմբերի 1-ին նախատեսված էր մեր քարոզարշավի տրամաբանության մեջ հանդիպումը Ոսկեհար գյուղի բնակիչների հետ եւ այդ շրջանակում մի փոքր ավելի շուտ, մինչև նախանշված 16:00 մեր հավաքն իրականացնելը որոշում էր կայացվել մեր շտաբի կողմից տեղադրել վրան իրազեկող գյուղի կենտրոնական հատվածում եւ կցել այնտեղ երկու գաղափարակից եւ թիմակից ընկերներ, որպեսզի իրազեկող աշխատանք տանեին գյուղում։ Մինչև 16:00 նախապատրաստական աշխատանք, որպեսզի հետագայում ավելի լայն զանգվածների հետ հնարավորություն լիներ շփվելու եւ մտքերն ու ծրագրերը կիսելու։ Այդ ընթացքում օրվա առաջին կեսին 1-ից 2-ից հետո հիմա կոնկրետ ես ժամը չեմ էլ կարող հիշել, ահազանգ է ստացվել այդ գյուղում իրազեկման աշխատանքներ իրականացնող ավականու 5-րդ համար Գառնիկ Ղազարյանի կողմից, հիմա համարն չեմ կարող ասել եղել է իրենը թե իրենը չէ, ես խոսել եմ իր հետ, եւ նա ներկայացրել է իրավիճակը, որ գյուղում իրազեկման աշխատանքներ իրականացնելիս, նախընտրական բուկլետներ բաժանելիս ինքը հանդիպել է երկու մարդու, որոնք հայհոյանքներ են սեռական բնույթի տեղացել անձամբ իմ հասցեին եւ հիմա էլ մթնոլորտը գյուղում շարունակում է լարվել եւ դեպի լարում գնալ։ Ինչով է հիմնավորվել Գառնիկ Ղազարյանի կողմից, որ իրավիճակը գյուղում լարվում է կամ դեպի լարում է գնում։ Անմիջապես միջադեպից հետո, այդ մի քանի րոպե տևած միջադեպից հետո գյուղի կենտրոնական հատվածում կուտակումներ են տեղի ունենում մեքենաների։ Եվ 16:00-ին, երբ որ մենք հասնում ենք այնտեղ, բնավ իմ պատկերացումը կամ իմ այսպես տպավորությունը առաջին այնպիսին չէր, որ մարդիկ գրկաբաց ուզում են ինձ ընդունել այդ գյուղում կամ լսել իմ ծրագրերն ու տեսակետներն ու դիրքորոշումները եւ իրավիճակը ընդհուպ կարող էր սահուն ընթացքից դուրս գալ, ինչու։ Պատճառը հետևանքային կապ կա այստեղ, որովհետև նորից եմ կրկնում, Գառնիկ Ղազարյանի նախընտրական իրազեկման գործողությունն իրականացնելիս
Գյուղից 2 հոգի, հետո ենք իմանում, թե ովքեր են, հայհոյել են իր ցուցակը գլխավորող անձին, տվյալ դեպքում ինձ։ Սա այն է, ինչ կա, ինչ որոշում է կայացվել տեղում, որպեսզի հետագա այսպես իրավիճակի սրումից խուսափելու համար որոշում են կայացրել իրազեկման եւ քարոզարշավի ավտոերթի տրամաբանության մեջ իրականացնենք, որը ի սկզբանե մեր պլաններում չէր մտնում, մենք ծրագրում էինք այդտեղ քայլել, շրջել տուն առ տուն, դուր առ դուր մարդկանց հետ շփվել, մեր ծրագրերն ու տեսակետները կիսել նրանց հետ։ Շատ լավ, կներկայացնենք այդ ժամը մոտավոր քանիսի կողմերից ասել, որ իհար յուղ 14:00-ից ինչ պետք է անենք, որ չեք իրականացել։ 16:00-ից մի փոքր գուցե 15 րոպե, 20 րոպե այս կողմ այն կողմ պետք է իրականացնենք, նորից եմ կրկնում, քարոզարշավի տրամաբանության մեջ գործողություններ, շրջենք, մարդկանց հետ շփվենք, անհատապես բոլորի հետ զրուցեինք, նրանց խնդիրները լսեինք, նրանց խնդիրների վերաբերյալ մեր լուծման պատկերացումները կիսվեինք, ներկայացնեինք, որը չենք կարողացել իրականացնել եւ ստիպված ենք եղել գյուղում մեքենաներով պատտվել եւ ընդհանրապես հայտարարել, որ մենք եկել ենք այդ գյուղ, փորձել ենք մեր ծրագրերը կիսել նրանց հետ, ստացվել է այնքանով, որքանով որ ստացվել է։ Ստացվել է, Ես կրկնում եմ, ստացվել է այնքանով, որքանով որ ստացվել է, որովհետև ես նորից եմ ասում, այն ինչ որ պլանավորված էր ի սկզբանե նախընտրական շտաբի կողմից եւ այն տրամաբանության մեջ, որով որ գնացել է ողջ քարոզարշավի ընթացքում վաղաշաբաթ խոշորացված համայնքի գրեթե բոլոր բնակավայրերում, այդ տրամաբանության մեջ չի գնացել եւ տարբերվող է եղել մյուսներից։ Այդ ինչը ինքն հանդիսացավ, որ նախապես պլանավորած գործողությունները, այսինքն քարոզարշավը չի իրականացրեցիք, այլ որոշեցիք մեքենաներով քարոզարշավ իրականացնել։ Նորից եմ կրկնում, իմ 5-րդ համար Գառնիկ Ղազարյանի ներկայությամբ նախընտրական բուկլետի հետ սեռական բնույթի հայոյանքներով ինչ որ մենամարտի մեջ մտնելը բերեց դրան, ինչա նշանակում հայոյել ցուցակը գլխավորող անձին սեռական բնույթի հայոյանքներ տեղալ, հետո հավաքվել գյուղի կենտրոնում, ինչա սա իրենից ենթադրում, Գառնիկ Ղազարյանը պիտի ինձ ասի, որ հայոյել են, ես ինչ պիտի անեմ, պիտի ասեմ արի ճակատդ պաչեմ, թե պիտի առնվազն ասեմ եղբայր ինչ ես ինձ հայոյում, ինչ ճանաչում ենք, երբևէ մենք իրար ճանաչել ենք, երբևէ մեր ճանապարհները խաչվել են, ինչու, որ նախնդիր է, ու կներեք սա ինչի կարող էր բերել։ Այսինքն զուտ հայոյանքացիներն են հանդիսացել կամ հանգամանքը, որ դուք ձեր քարոզարշավը չեք իրականացրել։ Նաև կուտակումները։ Որտեղ եք կուտակումներ տեսել։ Նախաքննական մարմինը կարծում եմ տեսա ձայնագրությունները հարակից շինությունների գյուղի կենտրոնական հատվածի պետքա որ վերցրած լինի եւ այնտեղ պետքա որ արտացոլված լինի։ Ես նշեցի գյուղի կենտրոնական։ Հացը ձեզ ընդունում եւ Շատ լավ։ Գյուղի նախաքննական մարմինը թե ինչ է արել, ինչ չէ արել, դա ձեզ վերաբերում չէ։ Գյուղի կենտրոնական հատվածում։ Ում եք տեսել, ինչ կուտակումներ եք։ Մեքենաներ բազմաթիվ։ Եվ Գառնիկ Ղազարյանի կողմից ստացել եմ տեղեկություն, որ այս մեքենաները կապ ունեն ինձ հայոյող անձանց հետ։ Իսկ հեռախոսազանգի միջոցով եք այդ տեղեկությունները ստացել, թե արդեն տեղում եք ստացել այդ տեղեկությունների մի մասը ստացել եմ հեռախոսազանգի միջոցով, որ այսպիսի միջադեպ է տեղի ունեցել եւ իրավիճակը լարվում է գյուղում, մնացածը տեղում արդեն նաեւ տեղում։ Ինչ է եղել տեղում, ավելի մանրամասն կներկայացնեք։ Տեղում Գառնիկ Ղազարյանը ներկայացրել է ինձ, որ եւ նաեւ մյուս աղջիկը մեր գաղափարակից ներկայացրել է, որ այս ամեն ինչը սկսվել է, մեքենաների կուտակումը սկսվել է միջադեպից հետո Գառնիկ Ղազարյանի հետ տեղի ունեցած։ Այդ ամեն ինչը արդյունքում ձեր թիմակիցների մոտ վախի անհանգստության մթնոլորտ է ստեղծվել, որ ուզում եմ հասկանալ քարոզարշավը չեք իրականացրել։ Առնվազն անհանգստության մթնոլորտ է ստեղծվել ինչ առումով, որպեսզի իրավիճակի հետագա սրումից եւ լարումից խուսափենք։ Շատ լավ, երբ դուք հասաք արդեն Ոսկեհատ գյուղ,
տեղում ձեզ ինչ-որ մեկը մոտեցել, ասել է, որ պետք է հարուսարշավ չիրականացնենք կամ ինչ-որ ժեստիկուլյացիա է Ոչ. գործողություն, Ոչ, միայն Գավի Ղազարյանին ասած։ ոչ, այո։ Ներկայումս հարցեր չունեմ պատասխան։ Հենց արգելի վկայեց, նշեցիք, որ կուտակումներ եղած է, որոշել են ձեր հանրահավաքի կողմամբ, այսպես ասած, փոխել ավտոերթի, դրանից ինչ ակարակ ավտոերթի գյուղի եք արագիլից դուրս եք գնացել։ Չէ, գյուղում ենք արել, հնարավորինս խուսափելով կուտակումներ այն հատվածից, որտեղ որ կային կուտակումներ։ Իսկ ընթացքում, ավտոերթի ընթացքում, ինչ-որ արտարոց բան կամ նկատել եք ձեր հետապնդել եք շնայով կամ անձիկ հետապնդել։ Անկեղծ ասած, ես այդ իրավիճակում մեր մեքենաներն էլ էին շատ, այդ գյուղի մեքենաներն էլ էին շատ, դրան ուշադրություն չեմ դարձրել։ Շատ լավ։ Տեսեք, ընդհանրապես հանրահավաքում ձեր հարաբերական իրականացնելիս ոստիկանության, բարեկային ծառայության աշխատակիցների գործում Իհարկե, իհարկե։ Ոստիկանության աշխատակից եղել է այդ ժամանակ եւ կարծում եմ պետք է որ երբ մենք ենք արդեն այնտեղ եղել, որովհետեւ թիմը առանձին իրականացրել է այլ հատվածում քաղաքի քարոզարշավ եւ ակտիվ քարոզարշավի ժամանակ է հիմնականում ոստիկանության աշխատակիցը մեր հետ կցված եղել, իսկ արդեն пассив քարոզարշավի ժամանակ, որի մասնակիցներ Գառնիկ Ղազարյանը եւ Լիաննան այդտեղ ոստիկանության աշխատակից կցված չի եղել։ Այսինքն ինչ ձեր գնալի է, հաստատ գիտեք թե ենթադրում եք։ Ես առնվազն այդպես ենթադրում եմ, որովհետև ես կարող եմ ասել այն, ինչ որ իմ աչքերով եմ տեսել, ինչ որ իմ շուրջն է եղել, մեզ հետ միասին ոստիկանության աշխատող եղել է։ Հասկացա։ Իսկ